հարցի դանդությունը բնում ուժեք իր առնացը։ Ինչպիսին է ձեր գնահատականը կատարվածը։ Այդ թվում եւ հոգեվորականն էի նկատում։ Այսինքն քո հարցը քեզ չի զարմացնում։ Ինչ առնում։ Այսինքն ես կարող եմ ասել դրվատում եմ, հա գովում եմ, շատ ճիշտ են անում ոստիկանները, հա։ Հնարավոր է դες բան ասեմ։ Չէ, դու ասես։ Շատ լավ են անում։ Հավատում ես։ Չէ։ Ռայիշ, վել ինչ ես հարցնում։ Եթե գիտես պատասխանը, ինչու ես հարցնում։ Չէ, դե մենք շատ հարցեր պատասխանել գիտենք, բայց ամեն դեպքում հարցնում։ Այն հարցերը, որ գիտեք պատասխանները, իմաստ չունի հարցնել։ Իհարկե շատ տգեղ են վարվել, շատ տգեղ են վարվում, ասված տա, այլևս այդպես տգեղ չվարվեն։ Սա ուղիղ հրահանգ եք, հա, համարում։ Բա ինչ է, բա չէ, բա, բա ով, ինչ։ Բա ինչ, ինքնաբուխ են անում, կարծում եք։ Բայց ոստիկանությունը ասում է, չէ, այնպես բան չկա։ Ինչ չկա։ Որ ուղիղ հրահանգ լինի, իրեն քաղաքականացված չեն ասում։ Բա ով է հրահանգել։ Այսինքն ինքնաբուխ են անում։ Ամեն մի ոստիկան ինքը իր գլխի քչելով ելնում է մարդկանց ծեծում է, հա։ Իհարկե հրահանգ կա, ոնց կարող է հրահանգ չլինել։ Այ էդի, այդ հարցը դի չտայիր։ Դարձել է թիրախ, հիմա ազգային ժողովում բուրըն քննարկումներ են գնում հարկման հետ կապված եկեղեցու, թե պետք գիտենք, որ արդեն հարկվում է, բայց մամավաճառություն կամ այլ աշխատանքներ ցանկանում են հարկել, այս մասով ինչ կարող ենք ասել։ Քմծիծաղ է հարուցում, քմծիծաղ ուղղակի։ Իրենց ողորմելիության վրա եմ զարմանում, իրենց մանրության, փոքրության, փոքրոգության, այս ժանագին շանտաժիստի կերբարի մեջ է մի ամբողջ կուսակցություն։ Այս ժանագին շանտաժիստ, ուրիշ ոչ մի բան։ Եթե դրանով իրենք կարծում են, որ ահաբեկ են եկեղեցում, ուղղակի իրենք եկեղեցում չեն ճանաչում եւ ցույց են տալիս, որ իրենք այդ եկեղեցուց չեն։ Այդ եկեղեցու անդամ չեն։ Որովհետեւ այդ եկեղեցու անդամը չի կարող մտածել իր մորը հարգելու մասին։ Հասկանու՞մ եք։ Ոնց որ ընտանիքում երեխաները մտածեն, որ մայրը իրենց հարկ չի վճարում եւ մորը հարգեն։ Կլինի։ Մինչ այս բան շարժումը ինչ արել է ձեր կարծիքով, ճիշտ է թե օրինակ կարելի է ռազմավարություն փոխել, ինչ որ բան փոխել, որ գործընթացնել արագ իրականացվի։ Այն ինչը որ դրել է իր աճը։ Ես կարելի էր այսպես կամ կարելի էր այնպես։ Հիմա Բակրատ Սեփազյանը գնում է իր օրակարգով իր սկզբունքների, իր խառնվածքի համապատասխան։ Մենք էլ չենք խանգարում, որովհետև ինքը գնա իր ճանապարհով, եւ սատարում ենք, որովհետև ինքը գնա իր ճանապարհով։